İsmi de Yüreğin Oyunu'na İrenk boş de nüyünü mü dağıtımın? Ayl mezgü doçen hetanos ner. İrenç kırkeru meç, ayn yeğeretsinere voronk hunkı korzazen, azukı korzazen, gamısenk momgı korzazen, gıgoçen zanonk hetanos ner. Yer çen ıntunir ays momavar uçunu, gam hıngar uçunu. Evan şuştası gəyin min mez harç mene, bu yüzden basiga avantuçun mene bor mezi yegazen. Եվ նույնիսկ մենք կտեսնենք ամբողջ Սուրբ Գրքի մեջ հրամաններ խումբ վարելու մոմավարությունը իր տարբեր իմաստներով և իր տարբեր նշանակություններով։ Եվ երբ որ մենք գամբոյևը մեկը գմերժե այս ավանդությունները, այդ կշարգե որ ինքը մերժած կլա Սուրբ Գիրքը։ Ճիշտ միևնույնը կտեսնենք նաև Գործ Արաքելոցի մեջ, որ մոմը վարելին։ Հայտնության Գրքի մեջ կտեսնենք, որ այնտեղ խումբ կա, օրինակենամար դեր ունեցել, հրեշտակ մտեսա, որ ցերկը բուր վար մգար, ոսկի խնգանոց մգար, և գսե իրեն խումբ դրվեցավ, և այդ սուրբերու աղոտքներու հետ միասին, գսե այդ աղոտքները պարսացուց արաստված։ Հետևաբար, ինչպես գրնակ դու խումբը կամ բուր վարը կամ խնգանոցը գոչել որպես հետանոսական, անիկա անհնարին բանի այդ կնշանակի, որ դու կժեղտեք, Սուրբ Գրքի մեջ կրված բոլոր այդ հավատացումները այդ մասին, և անշուշտ է ես մանրամասնությամբ խոսած եմ խումբի գործածության մասին, մեր տեսանկերը մեկի մեջ, և հարաճիգային նաև պիտի խոսինք այդ մոմավարության մասին և այդ նվադանի մասին։ Բայց ձեր հարցումին, այսինքն ասեմ, իրենք մենք կոնե գտնունինք սիրենք որպես քրիստոնյաներ, որ Քրիստոսին կհավատան, անշուշտ իրենց ճամփան դարբեր է մեր ճամփային, իրենց մտածելակերպը, վարդապետությունը դարբեր է, ուղղափառ չէ, օրթոդոքս չէ իրենց գաղափարը, բայց իրենք ճշմարտաբար մեզ չեն ընդունի, և շատ հաճախ իրենց գրքերում մեզ դիտողջ են հետանոսներ։